sunt de ultima medică de care a fost cine am crezut. Faptul că mi-a avut mai că n-a avut un parcent, e ba astea singur două spese de examen, ca la sunt de șoam la cum am avut. Am stat de ieri, dar din cazul în alțele, nu se duce ca a fost în parcent. Երբ է տեղի ունենալու չեմ կարող հայտնել, որովհետև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը չի կազմակերպում համերգը։ Մենք ընդամենը հանդիսանում ենք ֆինանսավորող կողմը, համերգի բանակցությունները և կազմակերպումը ամբողջությամբ այն ընկերության գործն է, որի անունը մատնանշեցիք։ Մենք նրանցից գրավոր հարցմամբ նաև պահանջել ենք ներկայացնել համերգի ժամկետները հնարավոր, որ ինչպես որ նախատեսված է պայմանագրով, սպասում ենք նրանց արձագանքին, մեր տեղեկություններով իրենք բանակցություններ են վարում այդ օրերի շուրջ, այս պահին որևէ հավելյալ նորություն չկա, ելքը ընդամենը երկուսը կարող է լինել, կամ կտան այդ օրը կհամաձայնեցնեն և համերգը տեղի կունենա, կամ եթե համաձայնության չգան ուրեմն երգչի հետ և համերգը տեղի չունենա, բնականաբար ամբողջ պարտավորվածությունը կլուծվի և բոլոր գումարները կվերադարձվեն։ Շնորհակալություն, ընդունում եմ հնարավորություն կա։ Ուղղակի քաղաքացիներին էլ պիտի հերթ տան։ Գիտեք, դուք այս բոլոր հարցադրումները ինձ բերում են այն մտքին, որ դրանց հիմքում ընկած է մի դատողություն, որ մեր դպրոցը պիտի կապ չունենա մեր իրականության հետ։ Մարդիկ հուզվում են, երբ որ դասագրքերում iPhone-ի մասին է խոսք, մարդիկ հուզվում են, երբ որ դասագրքերում ժամանակակից երաժշտությանն ենք անդրադառնում, մարդիկ ընդհանրապես ամեն ինչից կարծես հուզվում են։ Իրականում մեր դպրոցը պետք է մոտ լինի կյանքին, չի կարող մեր երեխաների կյանքը լինի մի բանի մասին, մեր դպրոցը լինի տրամագծորեն ուրիշ բանի մասին։ Սա է եղել նաև մեր կրթության հիմնական խնդիրներից մեկը, որ դպրոցը գնալով կորցրել է կապը երեխաների հետ և երեխաներին դարձել է ծայրահեղ անհետաքրքիր այդ դպրոցում գտնվելը։ Դպրոցը պետք է խոսի երեխայի հետ, խոսի այդ երեխային հասկանալի ձևով ու լեզվով, օգտագործելով այդ լեզուն նրան սովորեցնելու են գիտելիքները, արժեքները, հմտությունները, որի կարիքը այդքան ունենք։ Այնպես որ ես խնդրում եմ, որ այդ բոլոր հարցերը թողնենք մասնագիտական քննարկմանը, որ նյութն է տեղին օգտագործել, թե ոչ, որ տեքստն է տեղին օգտագործել, թե ոչ, ամենայն հարգանքով դա մասնագիտական աշխատանք է։ Մարդիկ, որոնք սովորել են և դարձել են այդ ուղղության մասնագետ, պետք է եզրակացություններ անեն, պետք է փորձակնեն, և այդ եզրակացության հիման վրա է, որ մենք պիտի որոշենք, դա տեղին է, թե ոչ։ Եվ բնականաբար այդ եզրակացությունները եղել են, այդ դասագրքերը հիմա դպրոցներում են, մենք կհասկանանք նաև դպրոցների արձագանքը, ուսուցիչների արձագանքը, ինչպես նախորդ տարի։ Եթե լրամշակման որևէ կարիք կլինի, մեր բոլոր դասագրքերի հեղինակները կապի մեջ են դպրոցների հետ և իրենք հանդիպումներ են կազմակերպում, քննարկումներ են կազմակերպում, անհոգ եղեք։ Այդ խնդիրները կկարգավորվեն, ավելի կարևոր է, որ մեր երեխաների կրթության որակի հետ կապված այն բացթողումները, որ ունեցել ենք, այ դրանք շտկենք։